44-օրյայի պատերազմի մասնակից է եղել Սուրենը, աղբել է եղել միասին եւ անմահների զորագունդը համալրել է։ Սուրենի մասին դուք ինչ կհիշեք, ինչ կպատմեք, իր հայրն եք, 7 երեխա ունեք ասացիք, Սուրենը առաջն եք էր թե։ Չէ, մեծ տարոնը, աղջիկներս մեծ Լուսինե, իմ աղջիկը, հետո տարոնը, Կարենը, Անի, Մայրամիկը։ Սուրենը զոհվել է 26 տարեկան։ 26 տարեկան։ Սեպտեմբեր 27-ին։ Երազանքներ ուներ։ Ոչ ուներ։ Երազանքներ։ Նոր էր ամուսնացել։ Վեցամսել։ Ինչու պայմանագրային ինձ առայող դարձավ։ Էր էր սիրում ուրեմն։ Սիրում էր։ Սիրում էր։ Ախպեր նույնպես տարոնը։ Այսինքն ինքը հայրենասեր էր եւ իր համար առաջի տեղում հայրենիքն էր։ Հա։ Սուրենի մոտ հաճախ եք գալիս։ Հա։ Երեկ եկա։ Իսկ դա մաթս։ Երեկ դասը գերեք համար արևան եկա։ Երեկ եկա գետ։ Ինչ պայմաններում է զոհվել, գոնե տեղյակ եք։ Հասկս բայց որտեղ է զոհվել, որտեղ է գտնվել։ Վաճար։ Եղել է 9 հոգի։ Ինքը գնդի այդ դիրքի զամ ավակն է, ոնց։ Չէ։ 9 հոգի է, մենք հաղթել է դիրսած։ Ինքը մնաց էր դիրքի մեջ։ Քարվաճարում է զոհվել, վերջին անգամ երբ եք խոսել իր հետ։ Էդորը ժամը երևի քանիսի նա խոսացի մեր ճիշտ չի խոսացել ու կաբե անջալվել կնոջ չէր խոսացել դիանայի հետ ու դու ցանգիկ որ կարի վեր բանդը ցախաբար չեղան չեղան մնաց են որ այդ պոստը հենց այդ կոմսը սկսեց հարցակել այդ լեշը այդ ակս կրվանք մնաց են որ զոհվել Thank you.